Առաջին միսները քաղաքական ուժերի կամ ինչպես ընդունված ասել երրակի այս տարվա օրակարգում ունենք 5 հարց։ Առաջինը բնականաբար շրջանառության արդյունքի մասին այսօր ենք հանրադարձանք, այն ինչ կատարվում է հանրապետությունում, տեղյակ եք արդեն երրորդ օրն է մասսայական միջոցառումներ, միտինգներ եւ այլն։ Եվ երեք քաղաքական ուժերով որոշեցինք, որ երկուշաբթի օրը, փետրվարի 2-ին ժամը 6-ին արտահերթ նիստեք հրավիրելու օրենքում փոփոխություններ կատարելու մասին շրջանառության արդի մասին ժամը 6-ին։ Այս պահին քիչ հետո կվերցնենք ձևաթուղթը եւ անհրաժեշտ ընթացակարգով կներկայացնենք ազգային ժողով ղեկավարությանը արտահերթ նիստ հրավիրելու մասին մեր նախաձեռնության մասին։ Իսկ այս պահին երեք քաղաքական ուժերի կողմից լիազորված եմ հայտարարելու, որ մենք կողում ենք, աջակցում ենք մեր քաղաքացիներին, ովքեր այս պահին եւ արդեն երրորդ օրն է շարունակ իրենց դժգոհությունն են հայտնում եւ մեկ հիմնական կարգախոսություն են կասեցում։ Մենք աջակցում ենք եւ կողմ ենք այս օրենքի կասեցմանը։ Սա որպես հայտարարություն երեք քաղաքական ուժերի կողմից։ Իսկ թե ինչ են պատրաստվում անել արտահերթ նիստի հետ կապված եւ նիստից հետո, մենք կհայտարարենք երկուշաբթի եւ բնականաբար մեր քաղաքացիներին եւ առավոտ են այստեղ լինելու եւ պետք է խնդրենք, դա նաեւ իրենց մոտեցումն է, որ արտահերթ նիստի ժամանակ իրենք ինչ չշտեն, փակ լսումներ այլ ձևաչափով։ Ինչու այլ ձևաչափով? Որովհետեւ տեղյակ եք, եղել է լսում խորհրդարանում, այդ է իրավական հանձնաժողովի կողմից, նաեւ կողք չենք, որպեսզի շահարկվի այս թեման, կողք չենք, որպեսզի շոուի վերածվի, դրա համար մենք առաջարկում ենք փակ լսումներ պարտադիր հետեւյալ պետական այլերի մասնակցությամբ. Արտգործ նախարարը պետք է մասնակցի, պետք է մասնակցի ոստիկանապետը, պետք է մասնակցի բնականաբար գլխավոր դատախազը եւ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը։ Եվ լուսումները մենք առաջարկում ենք կազմակերպել ուրբաթ օրը, քանի ստամսի 6-ն դառնում, փետրվարի 6-ին, եւ 3 խմբակցության ներկայացներով դիմելու ենք ազգային ժողովի նախագահին, օգտվելով իր կանոնագրային լիազորություններից ինքը նախաձեռնա այս լուսումները։ Կրկնում ենք, մենք ունենք հարցեր, որոնք անհրաժեշտ է, որ ունենան պատասխաններ։ Եվ նաև պետք է հիշեցնեմ, որ դեռևս նախորդ նստաշրջանին, եթե չեմ սխալվում, նոյեմբերին երեք քաղաքական ուժերով ներկայացրեցին որպես արտահերթ հարց կառավարության կառավարական ճգնաժամի մասին։ Այդ հարցը մնում է օրակարգում որպես արտահերթ հարց եւ մենք դիտում ենք, որովհետեւ այս պահին չկա ավելի վաղ ներկայացված արտահերթ հարց, քան կառավարության կառավարական ճգնաժամի մասին է, մենք բնականաբար դիտում ենք, որ այս քարոզիայում որպես արտահերթ հարց համապատասխան կառնագրային ոդվացի հետ կապված պետք է քննարկվի այդ կառավարական ճգնաժամի մասին երեք քաղաքական ուժերի կողմից ներկայացված հարցը։ Եվ վերջում նաև նստաշրջանը նոր է սկսվում, ըստ կառնակարգի պետք է հաշվի առնելով ձևավորվի, եթե հիշում եք, երեք քաղաքական ուժերով նաև օրինաց երկրներ միացել, հրաժարվել ենք մասնակցել այդ ազնաժողովի աշխատակներին, պատճառաբանել ենք ինչու, որտեվ համամասնությունը բացարձակապես ապահովում է քաղաքական մեծամասնության գերակայությունը ավել ձայն ունենալը, որովհետև ոչինչ չի փոխվել, մեր առաջարկությունները հաշվի չեն առել, եւ մենք մեր երեք քաղաքական ուժերով, ուստի մյուսներն էլ միանան, մենք չենք մասնակցելու հաշվիչ ազնաժողովի ձևավորման աշխատակներին։ Այլ հարցեր ունեինք, հայ երրորդ հարցը, թե մասսայական միջոցառումների հետ կապված, որը քննարկենք արտահերթ մեր նստաշրջանի հետ կապված, թե ինչպեսի զարգացումներ կունենան, համաձայն դրան մենք արդեն կորոշենք մեր մասսայական միջոցառումների հետ կապված հարցը։ Այս պահին ես ընդամենը կարող եմ ասել մեր լիազորության շրջանակներում, որովհետև արտահերթ նիստ ենք, նստաշրջան ենք մենք հրավիրելու, կարող եմ ասել, որ դա կունենա իր շարունակությունը, եթե հանկարծ արտահերթ նիստը կամ նստաշրջանը չգումարվի կամ գումարվի չունենա այն ավարտը, ինչը մենք ենթադրում ենք։ Իսկ մեր մոտեցումը հետևյալն է, որ պետք է օրենքի փոփոխություններ կատարել եւ կարողանալ բավարարել ժողովրդի պահանջը, որը մենք իսում ենք։ Օրակարգում չենք ունեցել փետրվարի 5-ի հետ կապված Գագիկ Սարուկյանի հրավիրած խորհրդաժողովի հարցը, եւ հասկանալի է, որ դա անհատական մոտեցում է եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ ինքնավորոշում մասնակցել թե ոչ, օրակարգում չենք ունեցել նման հարց։ Ինչ վերաբերում է, ինչ ենք ուզում փակ լինի,
İskapes nach arachin sayn artsna chapasos karevor artsa ev men chem kuzena vor ais arts matni sharkman volont chem kuzena vor shaharkvi ev showi veratsvi Samek yekrortat kan hartser voronk iskapes miayn pak rishmov kareli ait artseri masin khosel ev ete duk nerkayi kam տեղյակ եք այդ վերջին լուսումներից շատերը հրաժարվում են ինչ-որ բաների մասին խոսել կամ հարցնել նկատի ունենալով որ հարցեր կան որոնք ուղղակի վերաբերում են ազգային անվտանգությանը բայց որ կրկնեմ սա միայն իրավական հարց չի սա բավական լուրջ հարց է քաղաքական հարց է անվտանգության հարց որպեսզի կարողանանք բացահայտ ամեն ինչի մասին խոսել դրա համար մենք գտնենք որ պետք է փակ ռեժիմով տեղ ունենա իսկ թվում է որ նույնիսկ մարդիկ գնմեն այդ միջման հացնելու Եթե հարց եք տալիս ինչու են գնում ածտել, ասում են դե ուզում են քաղաքականացնել։ Հիմա մի ձևակերպում են սովորել։ Այն Թումայանի երուսի նման ուրիշ նախադասություն չեն կարողանում օգտագործել։ Մենք ասում ենք, որ սա լուրջ հարց է, փոքր եւ միջին բիզնես, որ գրեթե մտնում է կարմիր գիրք, սա առավել եւս արվածում է փոքր եւ միջին բիզնեսին։ Եկեք տեսնենք ինչպես անենք, որ վերջապես իսկապես այդ դաշտում գտնվող մեր գործարարները կարողանանք օգնել, որ նրանք Հայաստանում գործնություն ծավալին եւ ոչ թե փախչեն Հայաստանից։ Եթե մարդիկ կան, որոնք չեն կարողանում այդ տարական տրամաբանությունը հասկանալ եւ ասում են, որ դա շահարկում է ընդամենը, նրանք քաղաքականությանը կապ չունեն ուրեմն։ Ինչ է նշանակում ժողովուրդը երեք օր դուն չի գնում, արդեն հայտարարում են արկում։ Մենք առաջարկում ենք փոփոխություն կատարվի։ Հիմնական մեխը պետք է դրվել, որ կամավորության հիմքներով պետք է լինի դա եւ այս հարցը լուծել։ Այդ ինչ համառություն է, կամ չեն գիտակցում, որ ինչ է կատարվում, կամ իսկապես մի համառություն ունեն, որ տղամարդը խոսքիստերն է, դեկուս սխալ եմ ասել, բայց ինչի՞ վերջտան է։ Ես այդպես եմ հասկանում, որովհետև փոքր, նույնիսկ մտավոր կարողություն ունեցող մարդիկ պետք է հասկանան, որ այս մարդկանց պահանջի մեջ առողջ բանկը, որ նրանք ուզում են աշխատել եւ ապրել այս պետության մեջ։ Եթե մարդիկ այս պահանջներին ասում են, որ քաղաքական ուժեր ուզում են շահարկել, ուրեմն իրենք խնդրեմ ունեն քաղաքական դաշտում լինելու հետ կապված։ Իսկ իրենք առաջարկում են սпасել տեսնել օրենքը ոնց է աշխատում։ Մենք վաղուց արդեն սпасել եւ տեսել ենք ինչ է վիճակը։ Պարոն Հակոբյան, հիշում եմ նորից, հա զանգվածային միջոցառումների անհասկացման հարցը կապ ունի անմիջականորեն կասեցու շարժման։ Այո։ Եվ եթե հետևել եք, նաև կա որոշակիորեն արդեն ինչ որտեղ երևի արդեն պայմանավորվածություն, որ փետրվարի 5-ի այդ միջոցառումից հետո նախատեսվում է երեք քաղաքական ուժերի առաջնորդների հանդիպում։ Եվ կարծում եմ սրանք այն հարցերն են, որոնք պետք է քննարկեն այդ զվաճապով հանդիպման ժամանակ, եւ ոչ միայն այդ հարցը, եւ մեր հետագա անելիքների ընդհանուր մեր մոտեցումները եւ ճանապարհային քարտեզի մասին կարծում եմ դա արդեն կորոշվի այդ զվաճապով հանդիպման ժամանակ։ Հենց սկզբից ասել եմ, որ բոլոր նրանք, ովքեր ուզում են հակադրություն տեսնել շտաբների ձևավորման եւ մասսայական միջոցառումների հետ, սխալվում են, որը դրանք զուգահեռ գործընթացներ են եւ անպայման մեկը լրացնում է մյուսին։ Այնպես որ ես միշտ եղել եմ այն կարծիքին, որ չպետք է հակադրել եւ մեկով չպետք է բացառել մյուսը։ Գործընթացներ են, որոնք գնացել են, կարծեմ բավականին արդյունավետ են եղել այդ գործընթացները եւ եկել է երկուսի համադրման պահը եւ չեմ ուզում առաջիկնել ասել, որտեղ կրկնում եմ նախատեսում եմ հանդիպում եւ մասսայական միջոցառումների հետ կապված եւ հետագա մեր աշխատանքային, այսինքն ճանապարհային քարտեզի հետ կապված առաջիկայում մենք հայտարարենք այդ մասին։ Իսկապես խոսք է գնում իբր խոշորի մասին, բայց ցանկությունը թողնում է մանր եւ միջին բիզնեսի ներդաշների վրա։ Այնինչ որ դուք ասում եք, այո, բոլորը գիտեն, որ խոշորը գրաժարվի, որովհետև ինքը ստվերից դուրս չի գա։ Ինքը ստվերից դուրս չի գա, ուղղակի գրաժարվի թուղթ տալուց, դա հասկանալի, բայց դա միակ հարցը չի։ Կան մարդիկ, որոնք իսկապես ուզում են փաստաթղթով աշխատել։ Դրա համար կամավորությունը, որ ապահովվի կամավորի մուքներով, կան որոնք ուզում են թողիչեսնի, դերակ եք 1% թողին շրջանառության արկը, իսկ եթե մարդիկ կան այս դաշտում փոքր եւ միջին բիզնեսի դաշտում, որոնք ցանկանան նախկինով աշխատել, նկատի ունենալու նաև ձեր այդ մոտեցումը, այդ մտահոգությունը, որ ես սկսում եմ, փողերը մնով աշխատել, բայց օրենքի նախագծում էլի հարցեր կան, որոնք պետք է դրվեն։ Մենք բավականին ուսումնասիրել ենք այդ հարցը, մեր մասնագետները ուսումնասիրել են, հիմնավորումը կարդակ, երբ որ ներկայացնենք արդեն օրենքի նախագիծը, նաև խոսել ենք, հանդիպել ենք ներկայացուցիչների հետ, ովքեր այս 3-4 օրը իրենց դժգոհություն են արտահայտում, կասեցում ուրեմն խորագրով, այդ լոզունգով, այնպես որ բոլոր մտահոգություններին տեղյակ ենք եւ ուզում ենք, որ այս օրենքի նախագծում փոփոխություն անելով բավարարել մեր քաղաքացիների մտահոգությունները։ Ես մի քիչ ակնկալում եմ, որ ողջամտություն ցուցաբերեն,
ոչ թե կասեմ դա քաղաքական շահարկում է, այլ ողջամտություն ծովերեն հասկանան, որ հարց կա, այդ հարցին պետք է պատասխանել, եւ նաեւ այսօր քննարկեցինք այդ մասին, որ մենք երկուշաբթի օրը նստաշրջանի ժամանակ նաեւ կարաչարկենք հանդիպում կարաչարկենք ազգային ժողովի նախագահին, որպեսզի այդ քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպում կազմակերպի, որ ինքը մասնակցենք կառավարության ղեկավարը եւ այլն, որտեղ կտեսնենք մի համատեղ լուծում գտնել։ Մեր խնդիրը համատեղ լուծում գտնելն է։ Մեր խնդիրը իսկապես որ դրել ենք, չենք ուզում եւ այլն։ Մենք ուզում ենք այս հարցը լուծել եւ ենթադրում ենք, որ իրենց մոդել կլինեն, կլինի ցանկություն, որ միասնական ուժերով կարողանանք ճիշտ լուծում գտնել։ Դրա համար մենք առաջարկենք մինչեւ արտահերտնիստը ինչ որտեղ հանդիպում կազմակերպի, այսինքն ինչ որտեղ ազգային ժողովի հանդիպում կազմակերպի, որին կմասնակցի թե կառավարության ղեկավարը, թե անպատասխան ոլորտի նախարարներ։ Ուրիշ կանանը քաղաքական Վերջապայման դու ասել։ Կանանը քաղաքական process-ների սրացում ապակալում է, որը պետք է կլինի։ Ես մի անգամ ասել եմ թեժ գարուն, գոլ ձմեր, չգիտեմ ինչ համար, այդ տերմիները չգիտեմ ով է գցում շրջանառության մեջ, այ լրագրողները, չգիտեմ ով է գցում, նման ածականեր չեմ օգտագործելու, բայց այն, որ պետության մեջ բոլորս ուզում ենք ինչ վիճակ է և պետք է համարժեք քայլեր ձեռնարկել այս վիճակից դուրս գալու համար, ես կարծում եմ այդ քայլերը կձեռնարկվեն, որովհետև մենք ասել ենք մի սահմանագծի, որ որևէ ձևով չեն կարող արդարացնել, թե ինչ է պետությունը հայտնել այսքան ծանր վիճակում։ Եվ եթե արմատական փոփոխություններ չկատարվեն, իսկապես մենք չեմ ասում, տագնապ կա, խուճապ չէ, բայց տագնապում է ժողովուրդը, որ պետությունը այլևս չի կարողանում իր ֆունկցիան իրականացնել, իդեմս իշխանության։ Տագնապում է ժողովուրդը, եւ այդ տագնապը մենք կիսում ենք, բայց նաեւ կրկնում եմ, խուճապի պետք չէ, խուճապ չկա, բայց տագնապ կա, այդ տագնապը պետք է մեր ձեր բոլորիս միջոցով կարողանանք այդ հարցերը լուծել։ Շնորհակալություն։ Ինչ հարյուրամյակի։ Ես չեմ կարծում, որ կխանգարի, որովհետև նաև չեմ կարծում, որ որևէ քաղաքական ուժ իր ամբողջությամբ իր հնարավորությունը չի օգտագործելու, որպես սահուր պատշաճի կարողանանք այդ տարելիցը նշել, մանավանդ որ հասկանում եք, այդ օրերին Հայաստանում մենք հյուրեր ենք ունենալու, չեմ կարծում, որ որևէ քաղաքական ուժ պետք է խոչընդոտի դրան, բայց նաև չեմ կարծում, որ այդ տարելիցի նշումը պետք է խանգարի, որպեսզի քաղաքական գործընթացները իր բնականոն դնով ընթանան։